Alle ist hocken als Luschen und Chisangum. Den Namen in Tscherow. Eli Moratzela, der Bille, der Ami Bonche, was da ist. Miros! Tscherow! Wirt! Ich hab la Bertsch, nicht im Sangi. Dabei! Wirt, Gnes! Wirt, komm, Grüße zu Lady. Immer hier, Semestan, auch meine Krutte, Grüße! Tänzeli, Matzi! Ամ ես ով կնես ու ժամին։ Ես ինչ իմանամ լիպո, երբի հարևաններից մեկը վատացել եկել ենք ես կանչել։ Լավ, ով ա։ Մամջան, հանգստացի։ Աղբեր, մեզ եկեք հանգիստ նստենք, տենանք ինչ է եղել։ Մենք նստելու, հասկանալու ոչ մի ցանկություն ու մտադրություն էլ չունենք։ Հիմա ձեր տղային տանում ենք բաժին։ Հառավոցյան կգաք ամեն ինչ կիմանաք։ Կարապետյան տարսերա։ Մի րոպե, այ աղբեր, մի ձեր տղայի վիճակը չբարձրացնեք։ Հավեք մի բան։ Հառավոցյան կգաք ամեն ինչ կիմանաք։ Գնյաս, հեսա գալիս եմ Ցանկեր եկավ կպավ մեզ, ես չեմ հասկանում։ Էդ էր մնում կնյազին պակաս։ Մարդ չի գիտի գոնե կոնկրետ ինչ է, որ իմանա ինչով կարա օգնի։ Մամ ջան, բայց հանգիստ եվի, հաստատ ինչ-որ թյուրիմացություն է եղել։ Իսկ եթե չի եղել, լիպո, եթե իրոք կնյազը նման բան արել։ Դեզ բան հնարավոր չի։ Մամ, ինչի դու կնյազին նոր ես ճանաչում, նա նման բան չեր անի։ Ես կնյազին շատ լավ եմ ճանաչում, ծիտատ։ Եթե կնյազը նորմալ վիճակում լիներ, նման բան չեր անի։ Բայց կարող է ժամանակ հետ ինչ-որ բան է կատարվել, չի հասկացել, թե ինչ անում։ Մամ ջան, այդ մոմենտով դու կարաս հանգիստ լինես, կնյազին ես անձամբ եմ քննել ու իր մոտ ամեն ինչ նորմալ է։ Եթե նորմալ է, մամ ոնց է տենց բան արել։ Մամ, կնյազը տենց բան չի արել, ես համոզված եմ, որ դա ընդամենը շփոթմունք է եղել։ Այդ երբ արեց, որ մենք չիմացանք, հա։ Զիտ, ես անդրում զուտան ինչ է լաց լինում։ Մենք էլ չգիտենք։ Եկան միլիցիայից կնյազին տարան։ Միլիցիայությունից։ Ոայ, անթարամ տոտա ջան, լավ մի լացի, բան չկա։ Կարո շփոթվել են կնյազին են տարել մեկ ուրիշի տեղը։ Դրանք տես են խայսատա դրանց մոտ տանում են, հետո այն հարց ու փորձ անում։ Մի լացի կյանքս, մի լացի։ Ոայ, չէ, չէ, մի լացի։ Բան չկա։ Ես ինչ անել, Լիկո ջան, կնյազին ինչի տարան միլիցեքը, հա՞։ Դու որտե՞ղից գիտես։ Լրիվ պատահաբար, հայ մարդ, լրիվ պատահաբար, եկածը որ ջուր խմեն, մեկ էլ տենամ եք պատրուլնի մաշնեն հայատը կանգնած, լուսերն են վառած, մեկ էլ սա կնյազին մցերի մեջը տարան, որ ուրիշ բան չի եղել։ Մենք է բան չհասկացանք, եկան մտան տուն, ես իմ անկապ բաներ խոսացին, վերցին տարան կնյազին։ Խեղճ երեխեր չհասկացավ էլ թե ինչ պատահեց, մի անգամից վերցին ձին ու տարան։ Հանգստացի անդարամ ջան, հանգստացի, օտանելով չէ մարդ, տեսա մի բան կմտածենք։ Բան ման չասեցին, որ տարան։ Դե, երսի մնես թեթև, ասին իպր մեղադրում են բռնաբարության փորձի մեջ։ Այ քեզ բան։ Հենց ես փալակ ձե ասում, այ քեզ բան, ոնց որ իսականից մեղավոր է խեշ կնյազը։ Զիտա ջան, Բալիկ ջան, ես որպես ներքին օրգաններին մոտ կանգնած մարդ, ես քեզ կարող եմ ասել, որ սովորաբար նման մեղադրանքով որ տանում են, դա ճիշտ է դուրս գալիս։
Այսինքն։ Էդ ի՞նչ ես ասում, փալը։ Դերիվը բան ես ասում։ Հակինյանս ասած բանալող, հա։ Անթարամ ջան, ես հասկանում եմ, հիմա դուք ինձ սպասում եք, որ ես ուրիշ բան ասեմ։ Ասեմ, կնյազը լավ տղայ է, որ նման բան առաջ չի լինի։ Բայց ես որպես ձեզ հարազատ մարդ, որպես հարևանասեր մարդ, ես պետք է ճշմարտությունը ձեզ ասեմ, չթաքցնեմ։ Ինչ ճշմարտություն, ի՞նչ ես բաբշե խոսում։ Նորմալ բան ասա, բանը հասկանա։ Հիպո ջան, եթե ուզում եք որևէ մեկի գլխին սարկեն, սարկելու տարբեր մեթոդներ կան։ Կռիվ կսարկեին, ջեբը բանման կգցեին, հասկանում ես թե։ Այդ մեկը հասկացանք, հետո։ Հետո այն որ, եթե դեպքը եղել է, ուրեմն աղջիկ կա, որը գնացել միլիցիայություն բողոքել է, ճիշտ է թե չէ։ Ճիշտ եմ ասում, ժողովուրդ։ Լոգիկայով ճիշտ ես ասում, Փայլակցիա, բայց հիմա ախ ժամանակները փոխվել են, հիմա ամենի չնարավոր է։ Հիմա ում գլխին ուզեն կարան սարկեն։ Զիտա ջան, ճիշտ է, ժամանակները փոխվել են, բայց հիմա առաջվանը չի, եթե սարկել այդքան հեշտ չէ, բալիկ ջան։ Հա, այդ մեկը ճիշտ ես ասում, մարդկանց գլխին սարկելու փորձ քեզնից լավ ոչ մեկ չի ունենա։ Ասա, Լիպո ջան, ասա դու Սիդը Թովանա, ես կդիմանա, ոչինչ, ես քեզնից չեմ եղան, Լիպո ջան։ Այ գյալ ջան, ես ինձ փորձ հակել Այեր պես կաշմարը վերջանան։ Այս է թե մացի, մացի, մացի։ Լավ, ոնց որ տեղնում եմ, մենք երկար են նստելու, գնա մի հատ կոֆե դնեմ, սարկենք խմենք, տենանք ինչ ենք անելու։ Հա, Բալիկ ջան, մի հատ կոֆե սարկի խմենք։ Դե դուք ձեր կոֆեն խմեք, ես գնամ տենամ կնյազի հետ ինչ եղավ։ Լիպո, ոչ մի տեղ էլ մի գնա, դու գնալ հիմի անիմաստ է։ Էդ ինչի անիմաստ, որ չգնամ տենամ ախորս հետ ինչ եղավ։ Է, դե լավ էլի Լիպո, մինչև լույսը չբացվի, առավոտը քննիչը չգա, չհարցա քննի կնյազին, քեզ ոչ մեկը ոչ մի բան չի ասելու։ Գնալու ես անիմաստ քաղմասի հայատը կանգնես։ Ճիշտ է ասում Լիպո, իմաստ չունի հիմա քո գնալը։ Երկու ժամ բան ամանացի, սպասի մինչև առավոտ լույսը կբացվի, նոր կգնաս։ Հա, Լիպո ջան, գնաս թե մի քիչ հաց ուտենք, մետ կոֆե խմենք, կգնանք էլի առավոտը։ Հարկարծան։ Կոր, բարև, արդնացրեցի։ Հարկարջան, առավջուտ ձանգել ես, հոբան չի պատահել։ Չի, Կոր, առանձնապես ոչ ինչ չի եղել, ես ուղակի ուզում է ասել, որ ես… Դու ինչ կարել է։ Որ ես համաձայն եմ, Կոր։ Եպ է, համաձայն ես։ Ինչին։ Գոր, ես համաձայն եմ քո առաջարկությանը։ Ես համաձայն եմ քո հետ ամուսնանալ։ Միհոպե դու չես կատակում։ Չէ, Գոր, լուրջ եմ ասում։ Երբ որ մաման կա, կարող է գալ մեր տուն։ Գոր, ինչ ես լռում։ Դու ուրախ չես։ Կարծեմ ուրախ եմ, հա նույնիսկ երջանիկ եմ, բայց… Այդ քո որոշումնա, թե… Թե չկա, Գոր, դա միայն իմ որոշումնա։ Լավ, Կարջան, հաստատ համոզված եղի, որ չես փոշմանի որոշմանդ համար։ Խոստանում եմ։ Հույս ունեմ, Գոր, որ դու ճիշտ ես ասում։ Լավ, Գոր։ Բակամ։ Վերեցի, գյուրում եմ ջան։ Լավ է սարել։ Հասա թող ներս գա։ Լսում եմ։ Արի հալա։ Բաստեր։ Բարդիս։ Հետ քեզով թող ես լստես, սարա։ Բատքի։ Այվան ըստի։ Մերսի, պարոն Գյուլումյան։ Արա այսով, արա, ինչ պարոն, արա, կարող է գիտես օֆիսում ես։ Ինձ կասես քաղաքացի քննիչ, հասկացար։ Հասկացա քաղաքացի քննիչ։ Էդ լավ է, որ դեն շուտ հասկանում ես։ Հիմա ինձ լսի, ինձ տեղ ռակետ Լյովա են ասվում, դու բերանդ մի բացարա, սպասի հելը, մինչև վերջ լսի։
Ռակետ են ասում նրա համար, որ իմ մոտ հանցագործները ամեն ինչ շատ շուտ են խոստովանում, ոնց որ խոստովանային տերտերների մոտ. Յա, այդ հումորի զգացողությունը լավ է որ կա. Այդ քեզ բանտում շատ պետք կգա. Արա դու գիտես ինչ են անում բանտում քո նմաններին։ Հա գիտեմ, բայց ոչ իմ նմանների հետ։ Ես ընդհանրապես ոչ բան չեմ անում։ Իսկապես։ 100%։ Ես դաժե չգիտեմ ինձ ինչի համար եմ եղել։ Կարո՞ղ է թաքնված տեսակցիկով նկարում։ Հա դու սոտ ես արակենյաս, հորը սարևարա։ Բայց ես քո տեղելնի այդքան չէի ուրախանա։ Ինչո՞։ Ուրեմն լսի, եթե ճիշտ ուզում ես իմանաս, ես քեզ կարամ դաժե չհարցակննեմ էլ։ Դուժացի բողոքը, իրեղեն ապացույցները, դատաբժշկական հետաքննության արդյունքները բավարար են, որ ես քեզ հենց վաղը տանեմ ու բանտն ստացնեմ։ Քաղաքացի քննիչ, երևում է նորմալ մուժիկ ես, մի հատ քեզ հարց տամ, էլի։ Ասա, լսում եմ։ Որս արդի ես քո ասած դից բանջորից։ Ինչի՞ բութ ես արա։ Չէ, բութ չէ, պրոստո ուզում եմ հասկանամ ով է այդ աղջիկը ընդհանրապես։ Ու բավարար ի՞նչ իրեղեն ապացույցներ։ Ասեմ, քնյակ ջան, դա կարելի է։ Ճանաչում ես այս աղջիկան։ Չէ, բայց դեմքը ծանոթ է։ Յո։ Լու շատ իր նայ։ Այսի Սոնա չի։ Մեր համեստի քերուս կնոջ ընկերուին է։ Ա, Սոնան է, քնյակ ջան, որին դու դաժանաբար ծեցի ես ենթարկել։ Ֆիզիկական մտերմություն պարտադրելով։ Ես դու բաով, դու ուրեմն երեք գիշեր գնացել էիր Սոնայի մոտ, նրան առաջարկել ես անկողին մտնել։ Նա էլ հրաժարվել է, դու էլ կատաղել ես ու ահա քեզ վերջը։ Չէ, այդ հատանտես բան հնարավոր չի։ Ես ճոգում եմ, թե ինչա կատարում։ Ես իմ գլխին սարկել են համեստան, սարկի որ ես նկարները քերուս ցույց տամ։ Արա, ես համեստան համես չեմ ճանաչում։ Ես հիմքեր ունեմ, որ քեզ մեղավոր ճանաչեմ։ Դա չհիմքերն է, մի հատ ասեք ես էլ իմանամ, էլի։ Թե մենակ ես աղջիկը ասացում եք ինձ վերեստը։ Չէ, աղջիկը ասելով չէ։ Ես որ ասում եմ հիմքեր, ուրեմն իրեղեն ապացույցներ ունեն։ Ուրեմն իմ մոտ կա բաժակ, որը արգրավել է դուժացի տնից։ Նրա վրա գիտես ու մատա այդ կեննա։ Քոնը, արա, քոնը։ Ոչ, այդպես բան հնարավոր չի։ Ես այդ աղջիկը տանտերն է չգիտեմ։ Ե, հիմա կարո՞ղ ասես ռխսի համարն էլ չգիտեմ։ Հա չգիտեմ, քի պետք է իմանամ։ Արա, բա որ չգիտես։ Երկու օր առաջ քո համարից ո՞վ է զանգել դուժացին։ Ոնց, իմ համարից զանգել են իրա։ Պատկերացրու որ զանգել են։ Այդպես բան հնարավոր չի, ես իրան չեմ զանգել։ Հա, դրա պատասխանն էլ կա։ Իմի կարո՞ղ ասես, դες ձեռը կապելա կնոպկեքին ու զանգա գնացել դուժացին։ Կարո՞ղ է, ես չի իմանում։ Լսի, քնյաս։ Ուրեմն այս թղթերը բերել ենք հեռախոսային ընկերությունից։ Ուրեմն դու սրանց բաժանորդն ես։ Հա։ Ըստ այս ինֆորմացիայի, դու ոչ թե պատահական զանգել ես դուժացին, այլ 4-ից 5 րոպե խոսացել ես դուժացի հետ։ Ստեղ ես պատահական զանգի մասին խոսել ավելորդ է։ Արա դու չես ճոգում, որ շատ լուրջ է վիճակդ։ Այ հորս, ես ինձ սարկի զագիցի իմ գլխին։ Լավ, եպ աղերը այդ դեպքը։ Եարմ եպ եմ էլի ես ուզեցի բռնաբարել այդ աղջիկը։ Արա դու շատ լավ գիտես այդ տղա։ Լավ, չեմ հիշում, մի հատ կարակ ինձ հիշացնի։ Երեք գիշեր 11-ից 12-ի սահմաններում։ Չկապա։ Ես երեկ այդ ժամին լրիվ ուրիշ տեղ գնացել եմ, մեր հարևան Փայլակի քտրակով ուրիշ տեղ գնացել։ Ե, հաստատ։ Իսկ այդ տեղը որ դու գնացել էիր, կա մեկը որ քեզ տեսել է։ Այսինքն ուզում եմ ասեմ, վկաներ ունենք թե չէ։ Չէ, ոնց որ չկա, բայց եթե չեք հավատում, կարող եք զանգել Փայլակին, ինքը ձեզ ճիշտը կասի։ Ռեկենյաշ, չես ճոկում որ փրփուրներից ես կախվել։ Արա սաղ քո դեմը արի խոստովանի, մի քիչ թեթև կպրծնես։ Ես ոստովանելու բան չունեմ։ Ես այդ աղջիկան չեմ ճանաչում։ Ես այդ աղջիկան մատով չեմ կպել։ Մի հատ զանգեք Փայլակին, մի զանգ, ընդամենը, մի զանգ Փայլակին։ Լավ։ Կզանգեմ։ Արես թուղթը համարը գրի վրան։ Բայց խիստ էի չեք զանգում։ Հա, հետաքնչական գաղտնիքա։ Դու ստեղ նստի, ես գալիս եմ այսօր։ Thank you.
թողեք համեստ։ Սպաս եթե դուրս գա։ Զանգեցիք։ Հա, զանգեցի։ Եվ։ Եվ ինչ։ Այդ փայլակը ասում է, որ քեզ ոչ մի բան չի ասել, ու քեզ ոչ մի տեղ չի ուղարկել։ Ինքն էլ հեսա գալու է, որ ցունցունքները գրի ու տակը ստորագրի։ Անենց որ ախպեր ջան, արի խոստովանի։ Դե որ չես խոստովանում, ավելի վատ քո համար։ Ուրեմն կգնաս, կամերիդ մեջ կնստես, կմտածես ու գջոգես, որ ճիշտը խոստովանելն է։ Կարապետյան։ Ան չելես գիտում եմ ջան։ Դարսերան։ Արի, հիմա դու կանես այն, ինչ որ ես քեզ կխնդրեմ։ Պատրաստ։ Քերին եկավ մեր բակը, դուլուլու, դուլուլու մեր բակը։ Ատամ։ Այդ դա ինչ է սարցանի պես կանգնել։ Ասեմ երկի երկի էլի։ Ըս դու երկում ես որ։ Նախ եւ առաջ երկելու համար պետք է սլուխ ունենան, որը որ դու բացարձակապես չունես։ Սլուխը որնա որ անկաճը։ Ոչ թե անկաճը, այն ականջ, հետո խոսքը երաշտական լսողության մասին է, հասկանում ես։ Եվս մեկական փորձենք։ Քերին եկավ մեր բակը, դուլուլու, դուլուլու մեր բակը։ Սկսե։ Այո, սկսի։ Քերին եկավ մեր բակը, դուլուլու։ Տեք հաջորդ սերիա։ Արի, արի գնաց։ Այ մարդ առանձից էդ հարցը ո՞նց եք լուծելու։ Գիտես անտարամ տտալի կնյարզը ու՞մ ա ուզեցել բռնաբարին։ Ո՞ւմ։ Իմ ընկերուն Սոնային։